հետաքրքրված եւ նման միջոցառումներով։ Գիտեք, Հայաստանում որպես կանոն գյուղատնտեսություն բառը ասոցացվում է հիմնականում չարչարանգ բառի հետ։ Եվ մենք անընդհատ լսում ենք նրա մասին, որ մեր գյուղացիները սիրելի եւ ոչ միայն լսում ենք, այլեւ տեսնում ենք։ Մեր սիրելի գյուղացիները շատ մեծ ֆիզիկական աշխատանք դնելով, նյարդ դնելով, ի վերջո կանգնում են հետագա պրոբլեմների առաջ եւ այդ շրջապտույտից դուրս գալ չեն կարողանում։ Որն է ոլորտում մեր քաղաքականությունը։ Այս ոլորտում մեր քաղաքականությունը հետեւյալն է. Մենք ուզում ենք ամեն ինչ անենք, որ գյուղատնտեսությունը ասոցացվի արդյունավետություն, գյուղատնտեսությունը ասոցացվի բարեկեցություն, գյուղատնտեսությունը ասոցացվի գեղագիտություն, գյուղատնտեսությունը ասոցացվի առողջություն եւ առողջ ապրելակերպ հասկացությունների հետ։ Եվ նման միջոցառումները մեզ համար կարեւոր են, որովհետեւ այս հարցերի պատասխանը բազմաթիվ երկրներ աշխարհի տվել են, բայց մենք ցավոք սրտի գյուղատնտեսության ոլորտում թեև ունենք որոշակի կղզիներ, որտեղ ահա այս հասկացությունները համադրված են, բայց ցավոք դա Հայաստանի Հանրապետությունում դեռևս համատարած երևույթ չէ։ Եվ մենք նման միջոցառումներով, նման տեսարաններով փորձում ենք այս օրակարգը ընդգծել եւ ուզում ենք նորից ընդգծել, որ ընդհանրապես մեզնից որևէ մեկի համար սովորելու մեջ ոչ մի անպատվաբեր բան չկա։ Ոչ մի անպատվաբեր բան չկա։ Ես օրինակ ամենատարբեր բաներ սովորում եմ հենց նպատակային, որովհետև ես գիտեմ, որ դա կամ չգիտեմ կամ լավ չգիտեմ։ Նույնիսկ Սոկրատեսն էր չի ասում, ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, աշխարհի պատմության ամենահայտնի փիլիսոփաներից մեկը։ Ոչ մի ամոթ բան չկա նրանում, որ մեզնից յուրաքանչյուրը ասի, ես գիտեմ, որ շատ բան չգիտեմ։ Եվ հետևաբար, եթե ես շատ բան չգիտեմ, ինչ պետք է անեմ, պետք է գնամ այդ գիտելիքի հետևից։ Եվ կառավարության նպատակն է առաջինը այս ընկալումը քաջալերել մեր քաղաքացիների մեջ, եւ երկրորդը ստեղծել հնարավորություններ, պայմաններ, որովհետեւ կարող է շատ քաղաքացիներ կան, ովքեր ուզում են իրեն չիմացածը լրացնել, բայց դրա համար չկան հնարավորություններ, չկան ենթակառուցվածքներ, չկան հարթակներ։ Եվ ահա նման հարթակների գոյությունը մեզ համար չափազանց կարևոր է։ Մենք այսօր մի հակասություններ եւ հակադրություններ ունենք երկրում։ Մի կողմից ագրարային մեր համասարանը ուսանողների շրջանում ցավոք մեծ հետաքրքրություն չի առաջացնում, մյուս կողմից մեր շատ տնտեսություններ ինտենսիվ այգեգործության ոլորտի ժամում ես միչեւ հիմա չեմ հավատում, բայց հավաստիացնում եմ, որ այդպես է։ Ժամում 700-800 եվրո, ուշադրություն դարձեք, ժամում 700-800 եվրո աշխատավարձով գյուղատնտեսներ են հրավիրում Եվրոպայից, եւ շատ դեպքերում օնլայն աշխատանքի համար են այդքան վճարում։ Եվ ես ուզում եմ այս հանդիպումը ողջունել, որովհետեւ ես նաեւ առողջության մասին խոսեցի։ Տեսեք, մենք շատ հաճախ չենք տեսնում կապը մեր երկրի, մեր բնակչության առողջական պրոբլեմների եւ գյուղատնտեսության մեջ։ Տեսեք այն ընկալումը, որ ինչքան շատ պարարտանյութ տանք, այնքան մեծ լինի, այնքան շատ լինի բերքը։ Այո, դա կարող է ֆիզիկապես տեղի ունենալ, բայց դա իր հետևից բերում է հետևանքներ։ Եվ ժամանակակից աշխարհում միտումներ կան զարգացնելու օրգանիկ գյուղատնտեսությունը, առողջ գյուղատնտեսությունը։ Եվ սննդի անվտանգությունը նույնպես մեզ համար խնդիր է, այստեղ մենք լուրջ պրոբլեմներ ունենք։ Եվ ելի եմ ասում, սա չի կարող լինել գյուղացու, քաղաքացու, իշխանության, ընդդիմության առանձին վերցած խնդիրը։ Սա բոլորինս է, որովհետև մեր շուկաներից եւ խանութներից այդ ապրանքը գնում է բոլորի տուն, եւ ընդդիմադիրների, եւ կառավարության համախոհների, եւ չեզոքների, եւ քաղաքականացվածների, եւ չքաղաքականացվածների։ Հետևաբար սրանք գլոբալ խնդիրներ են,
եւ սրանց նկատմամբ մեր ուշադրությունը բավարար չէ։ Հաջորդը չարչարանքի հատվածը։ Շատ կարեւոր է, որ տեսեք, այն այգիները, ժամանակակից այգիները իրենք ոչ միայն աշխատանքի, այլև հանգստանալու վայր են, որովհետեւ երբ որ մարդը տեսնում է իր աշխատանքի գեղագիտական պատկերը, դա նրան նոր էներգիա է տալիս, իհարկե եկամուտների հետ համատեղ։ Մենք էկոնոմիկայի նախարարությունում գյուղատնտեսության ոլորտի մեր գործընկերներից արդեն երկար տարի դնում ենք խնդիր, որ մենք օգնենք, որ յուրաքանչյուր գյուղացի իր ստացած բերքի ինքնարժեքը իմանա։ Բոլորը իմանան, որովհետև տեսեք, երբ որ գալիս է հարցահասնում է մթերումներին եւ տարբեր գներ են քննարկում, մենք չգիտենք այդ գները ինչի համեմատ են քննարկում։ Երբ որ մենք ունենանք ինքնարժեքների հաշվարկման հստակ բանաձևեր, մենք իմանանք մթերման համար առաջարկող այդ գինը շատ է, քիչ է, ինչքան շահույթի մարժա կա դրա մեջ, կառավարությունը ինչքան պիտի օգնի, եւ նաեւ կառավարության համար է կարեւոր, որովհետեւ մեր աջակցության շատ ծրագրեր փողը ծախսում են, բայց մենք տեսնում ենք, որ դրանից մեծ արդյունքներ չկան։ Հայց պահի ինչ որ խնդիր ենք լուծում, անցանք, էս էլ անցանք, մյուս տարի գիտենք նույն խնդրի առաջ ենք կանգնելու։ Եվ հետեւաբար ես ողջունում եմ, իհարկե ասվեց, որ այսօր առաջին հերթին տոն է, բայց տոնը նաև հանդիպումն է, տոնը նաև խոսակցությունն է, տոնը նաև փորձի փոխանակումն է, եւ ես ուզում եմ հավատալ, որ նման միջոցառումներով մենք իսկապես գյուղատնտեսության ժամանակակից մեթոդների, ձևերի նկատմամբ մեր հանրային ընկալումները ավելացնում են, եւ ես շատ կարեւորում եմ, տեսեք, այնտեղ տեսա աշակերտներ, դպրոցականներ, եւ շատ են աշակերտները, եւ շատ կարեւոր է, որ նրանք հիմա այս տարիքից տեսնեն դա։ Ես շատ ուրախ եմ եւ ողջունում եմ Կոտայքի մարզպետի տված տեղեկատվությունը, որ կա պայմանավորվածություն, որ դպրոցներում համագործակցություն լինի։ Իմիջայլոց մենք 500 դպրոց, 500 մանկապարտեզ, 300 դպրոց ծրագիրը, որ անում ենք, մենք գնում ենք բացումների, եւ մենք այսօր արդեն տեսնում ենք, որ ընդամենը մի ամիս, երկու ամիս առաջ բացված դպրոցների շուրջը դպրոցները ծածկված են մոլախոտերով։ Սա, հասկանում եք ինչ պրոբլեմ, պետությունը 700-800 միլիոն, 2 միլիոն դոլար է ծախսում գյուղերում, ես էլ կարևոր է, ոչ թե քաղաքում, այլ գյուղում կառուցում է մի շենք, որ այդ գյուղի պատմության մեջ ավելի մեծ ներդրում չի եղել, այդ դպրոցը հանձնում են գյուղին, համայնքին, հետո մի քանի ամիս հետո գնում ենք, ասում ենք, հլը տեսնենք, գնանք, ինչ եղավ այդ դպրոցում, գրում ենք, տեսնում, որ շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, մոլախոտեր են 2 մետր բարձրության։ Հասկանում եք, այստեղ սա քննադատություն չի, սա ցավ է, սա խնդրի արձանագրք, չի կարող այդպես լինել, եւ վերջերս մենք քննարկել ենք, եւ մենք բոլոր դպրոցներում այդ խնդիրը տնում ենք, ասում ենք, որ դպրոցներում, այո, երեխաները պետք է ներգրավված լինեն տարածքի բարեկարգմանը, այնտեղ ամեն դպրոց ունի հողատարածքներ, այդ հողատարածքները պետք է ոչ միայն մշակվեն, այդ հողատարածքները պետք է մշակվեն ժամանակակից գիտելիքով, որպեսզի դա ոչ թե լինի երեխայի ֆիզիկական ուժի շահագործում, այլ դա լինի երեխային իր հետագա կյանքին պատրաստելու գործընթաց։ Ի վերջո բուսաբանություն են անցնում դպրոցներում, մենք դպրոցներում նաև ջերմոցային փոքրիկ տնտեսություն, չասեմ, հատված ենք ստեղծում, եւ ցավ է, երբ որ գնում ես որևէ տեղ, տեսնում ես դպրոցը մի ամիս, երկու ամիս բացվել է, ոչ մեկ չի մտել, արդեն մենք բան ունենք, չէ՞, Չուլանը մեր ամենասիրած ինստիտուտն է, լավ տեղա, որտեղ չօգտագործողները տարենք, լցնենք այդտեղ, դուռը փակենք եւ համարենք, որ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լինի։ Սա շատ կարևոր ուղղություն է, որովհետև այս գյուղատնտեսությունը, ինտենսիվ գյուղատնտեսությունը միայն հողը մշակելու մասին չէ, սա մտածելու ձևերի մասին է։ Մենք մտածողության մեր ձևերը ոչ թե պետք է փոխենք, մենք մտածողության մեր ձևերը պետք է թարմացնենք, որովհետև աշխարհը փոխվում է, մտածողությունն էլ ինքը ծրագիր է։ Կներեք, հիմա արհեստական բանականության մասին շատ են խոսում, բայց մտածողությունն էլ մարդում ծրագիր է։ Մեր
հեռախոսների վրա կներեք այդ շատ կոպիտ բանի համար, եթե մեր ծրագրերը, որոնք այդ ամբողջ օպերացիոն համակարգը ապահովում են, չեն թարմացվում, իրենք դառնում են անպիտան, սկսում են չաշխատել։ Եվ խնդիրը այն չի, որ մեր այս ինչ ասում եմ, սա մեր մրցունակության մասին է, որպես պետություն, որպես տնտեսություն մեր մրցունակության մասին է, եւ ես այս օրակարգը պարզապես ձեզ փոխանցեցի, ամենևին էլ նկատի չունենալով, որ ձեր պլանավորած տոնը պիտի վերածվի բարդ քննարկումների, բայց կարծում եմ, որ այստեղից գնալիս, հեռանալիս կամ այստեղ շփվելիս այս օրակարգը նույնպես կարող եք չմոռանալ։ Շնորհավորում եմ բոլորիս եւ ցանկանում եմ Հայաստանի բոլոր տնտեսություններին, գյուղացիական տնտեսություններին, ֆերմերներին ավելի ու ավելի առատ, բերք եւ արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ շատ սիրելի հայրենակիցներ, առաջարկում ենք նաեւ օգտվել